Այս տոնը սկսել է Վաղինակ Զաքարյանի առաջին զոհված հետախույսի ծննդյան օրով։ Վաղին զոհվեց 90 թվականի նոյեմբերի 21-ին և 90 թվականի դեկտեմբերի 31-ին իր ծննդյան օրը մենք 40 նշեցինք ստեղ, չնացեցինք, դարձրեցինք մեր համար տոն, հետախույսի գիշերը, ուսով եմ այս բանը կշարունակվի անգամ այն վաղ, երբ որ 80 տարի հետո ես կմահանամ։ Ողջ մնալու արվեստ, ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Արամ Վարազդատի Աբրահամյանին մարտական վիրավորում 2-րդ աստիճանի համար B004 կրծքանշանով ապրիլի 4-ին 2016 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Ջիվան Պավլիկի Ղազարյանին մարտական վիրավորում 2-րդ աստիճանի համար B005 կրծքանշանով ապրիլի 4-ին 2016 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Տարոն Գառնիկի Յուլազյանին մարտական վիրավորում 2-րդ աստիճանի համար B006 կրծքանշանով սեպտեմբերի 19-ին 2017 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Թորոսյանին մարտական վիրավորում 2-րդ աստիճանի համար B003 կրծքանշանով ապրիլի 2-ին 2016 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Գևջան, ծա արդեն շնորհակալություն։ Վազգեն Սիսլյանին եմ հրավիրում։ Առաջի ասենք, երևի սովետական դեր ժամանակներում առաջի հայկական զորքերի հրամանատարներից մեկը, Վան գործողության հրամանատարը, շնորհակալ եմ Վազգեն ջան, որ միացել ես մեր հարաբերությանը և հիմա կհանձնես մեր նախապատրաստված, ասենք, կրծքանշանները։ Ուրեմն ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Հայկ Բենյամինի Սեխլիանին մարտական վիրավորում առաջին աստիճանի համար A001 կրծքանշանով ապրիլի 4-ին 2016 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Պարգևը կհանձնի Վազգեն Սիսլյանը։ Հրավիրում եմ Ռոնիկ Մխիթարյանին։ Ռոնիկ, մոտ կգաս ապեր։ Ռոնջան, Ռոնիկ Մխիթարյան Շինգավիթի ջոկատի հրամանատարի տեղակալ, հետագայում գումարտակի հրամանատար, Լաչինի պաշտպաններից մեկը և այլն, և այլն իմ ընկեր։ Ողջ մնալու արվեստ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Սասուն Սամվելի Միկայելյանին մարտական վիրավորում առաջին աստիճանի համար A002 կրծքանշանով ապրիլի 2-ին 2016 թվականի մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Առաջին աստիճանը Ոսկե Զոծա, ոչ Ոսկե Անաստիճան։ Այն երկրորդի դեպքում խալտուրա էին կարել, եկել էին կարել, Տղեջան, ներող եղեք։
Հրավիրում եմ, չեմ կարա, բոնջոն շնորհակալություն, հրավիրում եմ ստեղ ուրումը Գևորգյան գնումին, Մասիսի ջոկատի հրամանատար, Մասիսի գումարտակի հրամանատար, ձեսանտնիքների զոնքերի հիմնադիրը ստանում որ ես լով։ Կողխը կայնացում։ Ոչ մնալու արվեստ ռազմանգինի սիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է գնել Սուրենի հանգարծումների մարտական վերաբերում առաջին աստիճանի համար A003 կրծքանշանով սեպտեմբերի օգոստոսի 19-ին մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Պարքին անձնումը Մասիսի Լովան։ Ակրեն ես պերչի։ Ուկե իրանդաս դուսացում։ Սրենի կարին։ Ուրեմն ստեղչի, մի գնա։ Ոչ մնալու արվեստ ռազմահինասիրական հասարակական կազմակերպությունը պարգևատրում է Միքայել Արամի Սարգսյանի մարտական վիրավորում առաջին աստիճանի համար A004 կրծքանշանով օգոստոսի 19-ին մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստանալու համար։ Գնելա հետո կստանա ես։ Այեր, ես կուզենայի, որ այս բանը չլիներ պարգևատրում, էլի եմ ասում ինձ այնքան էլ դուր չի գալի։ Լավ կլիներ, որ տղաները անփորձանք գնան ու անփորձանք վերադառնան, բայց հենց ա ստացվել, մի քիչ արուն են թափել, հարկ աստծու այդ մի քիչը իրանց կյանքի վերջը չի տվե, հուսանք էլ տալու առիթ չենք ունենա։ Բացի այդ պարգևատրումից, ոնց ասեցի, այսօր Վաղոյի ծնունդն է, առաջի զոհված հետախույզի ծնունդն է, 50-ամյակը։ Շնորհավոր Վաղո ջան, եկել ենք տոնել քո ծննդյան օրը։ Հետախույզի գիշերը սկսվի։